ներքին քաղաքական հարցերում մեթոդոլոգիա որտեգրած ուսակցությունը խոսում է ժողովրդավարությունից եւ համագրականությունից։ Այդպես մի կողմերեք, ես ուզում եմ շատ ավելի հստակ դարձնել, թե 1999 թվականի մոդելի վերականգնման իմ առաջարկի տակ ինչ է դրված։ Այսինքն խնդիրը նրա մասին չի, այսինքն 2005 թվականի 2015 թվականների համարարություններում կան դրական բաղադրիչներ եւ դրանք կարելի է պահպանել, կարելի է անգամ վերալ դեպի նոր զարգացումներ։ Խոսքը անգամ դատարանակազմության խնդիրները կարելի է բարելավել, փոխել, խոսքը վերաբերվում է բացառապես, ես ուզում սա հստակ լինի, կառավարման մոդելին, որովհետեւ կառավարման մոդելի փոփոխությունը համարարական երբեք չի կարող լինել դիտարկել որպես առաջընթաց, հակառակ դա համանդրական խարխանում է։ Այս համաձայնեի ուզում ասել, շատ շնորհակալ